Ոստիկանությամբ արդեն իսկ բաժնի ծառայողները մայիսի 20-ին Սոտքի ոսկու հանքի ցանկանյութի գողության եւ գողության փորձի երկու դեպք արձանագրեցին։ Նույն հանքախորշի մոտ րոպեների տարբերությամբ նկատել էին Վարդենիսի բնակիչներ Նվեր Բուդոյանին եւ Թաթևոս Մկրչյանին։ Նվերը դեռ չէր հասցրել գործը գլուխ բերել, բայց Թաթևոսի մոտ 18 կիլոգրամ հանքանյութի նման զանգված կար եւ ոստիկանները գողություն կատարելու կասկածանքով երկուսին էլ բերման ենթարկեցին։ Ըստ Բուդոյանի ու Մկրչյանի Սոտքի ոսկու հանքին գնացել հանքանյութ գողանալու, որպիսի հետագայում վերամշակեն եւ ոսկի ստանան։ Նրանք մատնացույց արեցին նաեւ թե հատկապես որ հանքախորշերն էին մտել։ Մտել են 40 հանքախորշ, որպիսի հանքանույթ վեսնեի, անեցի 18 կիլոգրամի մոտ, տարա որպիսի մշակեի ոսկի անեի, դուրս գալու պահին ոստիկանության աշխատողները բռնեցին։ Նվեր Բուդոյանը եւ Թաթևոս Մկրչյանը խոստովանական բացատրություն են տվել, կատարվում է քննություն։ Մայիսի 26-ին ժամը 16:40-ին Սոտքի ոսկու հանքի ցանկանյութ գողանալու կասկածանքով Սոտք Վարդենիս ավտոճանապարհից ոստիկանության Վարդենիսի բաժինեն բերման ենթարկվել Վարդենիս քաղաքի բնակիչներ Գևորգ Մելիքյանը, Թաթուլ Սևոյանը, Սիմոն Սիմոնյանը եւ Սևակ Ղազարյանը։ Վերջինիս վարած BMW մակնիշի մեքենայից հայտնաբերվել է մոտ 13 կիլոգրամ հանքանյութի նմանվող զանգված։ Սևակ Ղազարյանի հայտարարությամբ այն պատկանում է մեքենայի ուղևորներին, որոնք Սոտքի ոսկու հանքի տարածքում նստել են իր վարած մեքենան։ Գևորգ Մելիքյանը, Սիմոն Սիմոնյանը եւ Թաթուլ Սևոյանը հայտարարել են, որ հանքանյութը իրենք են գողացել հետագայում վերամշակելու եւ ոսկի ստանալու նպատակով։ Մայիսի 28-ին Սոտքի ոսկու հանքի ցանկանյութ գողանալու կասկածանքով ոստիկանության Վարդենիսի բաժինեն բերման ենթարկվել հայր եւ որդի Կարեն եւ Վահան Ղազարյանները։ Անձնական խոզարկությամբ Կարեն Ղազարյանի մոտից հայտնաբերվել է պարկի մեջ լցրած հանքանյութի նմանվող զանգված։ Կարեն եւ Վահան Ղազարյանները խոստովանել են, որ հանքանյութը իրենք են գողացել հետագայում վերամշակելու եւ ոսկի ստանալու նպատակով։